խնամքի միջոցներին եւ մազերի խնամքի միջոցներին։ Դուք իմ ետևում տեսնում եք, ուրեմն այս բոլորը մեր մազի խնամքի միջոցներն են, դրանք մազկականձիցիաներներ, մազաթափության շամպուններ եւ ընդհանրապես մազի բոլոր խնամքի միջոցները մեր ներառում են մազաթափության դեմ պայքարը եւ իրենք հիմնականում անգլիական կամպանիա է սա եւ իր նույն կամպանիան արտադրում է մի քանի բրենդային անուններով եւ այն հաճախորդները, որոնք որ վաղուց հետևում են եւ իմ վիդեոներից նույնիսկ կհիշեն, իմ միշտ ասել եմ, իմ ցույց եմ տվել իմ այրված եւ թափվող մազերը եւ այն հիմա դուք ինչ որ տեսնում եք իմ մազերի, ես չգիտեմ որքանով է տեսանելի դրանց առատությունը եւ փայլը, ես դա վերականգնել եմ բացառապես իմ ուրեմն մազի խնամքի միջոցներով, շամպունով եւ մազկականձիցիաներով։ Ուղղակի արտակարգ բան է։ Ասեմ ձեզ, որ դա այնպես չի, որ միայն սահմանափակվել եմ դրանով, որ իհարկե բժիշկներն ասում են, որ որոշակի վիտամինների պակասից նույնպես լինում են մազաթափություններ, ես լրիվ համաձայն եմ, վիտամինների պակասը մենք բոլորս էլ աշխատում ենք եւ երկաթի պակասը եւ այլ վիտամինների պակասը լրացնել, բայց այն առատ մազաթափության հետ միասին սրանք պաշտպանում են, որպեսզի դրանից հետո աճող մազերի քանակը լինի այնքան, թեկուզ կարճ, որ գլխամաշկի ճաղատության տպավորություն չթողնի եւ դրանք բնականաբար դրանք հետագայում լրացնում են։